Արեգացի արվեստի միությունը ողջունում է ձեզ։ Այսօր մեզ մոտ տեղի կունենա հուշ երեկոն նվիրված Արշակ Մելիքյանին։ Միջոցառմանը կներկայացվի Արշակ Մելիքյանի անցած ուղին հասարակական և ազգանվեր գործունեությունը։ Այժմ աղոթքով և օրհնանքով կսկսենք մեր հուշ երեկոն։ Օրհնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Երիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Երիցին կամք քո, որպես երկինս երկին, ըսհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոնց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այդ հրկյաս մեզի չարե, զիկոյ արկայություն և զորություն և պարկ ավիդյանս ամեն, ըս գործս ձերաց մերոց ուգարայ մեզ դեր և ըս գործս ձերաց մերոց հաջողյա մեզ ամեն։ Արժանապատիվ Տեր Հայր, սիրելի հյուրեր, հարազատներ, բարի երեկո, ապրում են բոլոր նրանք, ում հիշում են, ում անունը հնչեցնում որպես օրինակ, և այսօր բոլորիցս առավել այստեղ ներկա է Արշակ Մելիքյանը։ Մեր հուշ երեկոն նվիրված է Արշակ Մելիքյանին, ով հայրենի հողին այնքան նվիրված էր, որ այդ նվիրումը նրան ավելի մոտեցրեց հողին։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նվիրյալ զավակ, Արարատյան Հայրապետական թեմի երիտասարդաց միության անդամ էր, ազգանվեր հայորդին օրեր առաջ կարող էր տոնել իր 35 ամյակը։ Ծնվել է 1987 թվականի հունվարի 27-ին Կոտայքի մարզի Պրոշյան համայնքում։ Սովորել է տեղի միջնակարգ դպրոցում։ Մայրը Տիկին Օֆելիան պատմում է, որ դպրոցական տարիներին որդին երբեք չի հանդուրժել անարդար վերաբերմունք որևէ մեկի նկատմամբ, միշտ բարձրաձայնել է, պայքարել դրա դեմ, երբեմն նույնիսկ կռիվ տվել։ Մորաչկի առաջ է Արշակի մանկությունը, ինչպես է փոքրուց ռազմի երգերով մեծացրել նրան։ Whoa!
Մագդա Մկրտչյան, Հայաստանի Հանրապետության մասնակավոր արտիստ։ Դպրոցն ավարտելուց հետո 2001-ին ուսումը շարունակել է Ջիվանու անվան աշուղական երգի դպրոցում։ Աշակի մայրը, Տիկին Օֆելյան, որդու մեջ սերմանել է եկեղեցու հանդեպ սերն ու հավատարմությունը, ստեղծել ամուր կապ հայրենասիրության և հավատի միջև։ Ընտրում ենք Տիկին Մելիքյանին, Աշակի հորը, մի քանի խոսք ասել Աշակի մասին։ Ասելիքս շատ չի լինի, ցանկապես բոլոր ծնողները իհարկե ցավ են ապրում երեխայի փորձից, չկա այն ծնող, որ ցավ չափի, բայց նաև հույսը մարդու մեջ ենա, որ հոգևոր կյանքում երևի մենք ավելի մոտ ենք լինում մարդկային կյանքը, քան առկա կյանքում։ Այո, արշակը շատ ասենք անմիջական էր, շատ անմիջական էր արշակը, ամեն տեղ ինքը ցանկանում էր առաջինը լինել։ Մի դեր ինձ համար ճանաչել է, որ ինքը ցանկանում էր, իր մեջ երազանք էր, որ առաջինը օգնության հասնի, առաջինը ինքը լինի։ Դե, այս էր կյանքը։ Ես ասելիք չունեմ, ավելորդ ես չեմ ուզում խոսել, բայց ինչը կա այդ մեկ էլ ապրում նրա ողած հիշողով։ Սովորելուն զուգահեռ Արշակը անդամակրվել է Արարատյան Հանրապետական թեմի երիտասարդաց միության կազմում։ Արշակը սիրով մասնակցել է թեմական երիտասարդական միջոցառումներին և ուխտագնացություններին, երգել եկեղեցիներում, կատարել Կոմիտասյան անվան ստեղծագործություններ։ Oh,
Արշակի կենարար ձայնի մասին երգելու շնորհի մասին մի քանի օր խնդրել է Արշակին երգել, բայց Արշակը մինչև չզգար, որ այդ պահին ուզում է չեր երգում, և խոստացել է անպայման մի օր երգել։ Արշակն իհարկե չի մոռացել իր խոստումը և ամանորի օրերին նվեր է արել։ Խոստումը կատարել է «Խնկան բույրես, իմ մայրիկ» երգով։ Հետո արդեն, երբ վերադարձել է ծառայությունից, երգարվեստի հանդեպ սերը մղել է ընդունվել Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա։ Պրոֆեսիոնալ երգում էր, բայց պրոֆեսիոնալ հոդովակներ չկան ցավոք, քանի որ, ինչպես պատմում են, երգում էր, երբ ուզում էր երգել, և մտերմիկ միջավայրում այդ ընթացքում չէր սիրում, որ նկարում էին։ Երգում էր ընկերների հետ և ընկերների համար։ Thank you.
կոնսերվատորիայում ուսումնավարտելուց հետո որոշել էր խումբ ձևավորել։ Այդ մասին ընդհանուր ծանոթները պատմել էին Նարինեին, ով նույնպես երգում էր։ Նարինեին առաջարկել էին միանալ նախագծին։ Այնտեղ էլ Արշակը ծանոթացավ իր ապագա կնոջ հետ, Նարինեին։ Խնդրում ենք Նարինեին բարձրանալ բեմ։ Ձևավորեցին, սկսեցինք աշխատել, սիրելի Արշակ Էջմունը ինձ համար ընկեր Արշակ էր, դե հետագայում արդեն դարձավ ինձ համար Արշակ։ Հետո արդեն ամուսնացանք, ունեցանք երեխաներ, Անահիտին ու Արաքսին, բայց Տիգրանին ցավոք սրտի Արշակը չհասցրեց տեսնել։ Հոգրինց ամար դժվար էի Արշակի մասին խոսել է։ Այս կարին էի մասել։
Մարթայոց Քաղաքաբարի պատասխանատու երթիվյալ դաշնակցական Հայաստանի դաշնակցական բյուրոյի անվտանգության պատասխանատուներից էր։ Եղբայրը Հարությունը պատմում է, որ բյուրոյի գրասենյակում ինչի կարիք լիներ, Արշակն առաջինն էր բազում օգնության։ Նույնիսկ իր հանգստյան օրերին Արշակը պատրաստակամ էր օգնել ցանկացած հարցով, վերանորոգումից մինչև ընկերներին փոխարինել։ Սեպտեմբերի 27-ի նախորդին ընտանիքով պատրաստում էին տոնել եղբոր ամուսնության մեկ ամյակը։ Պատրաստություն էին տեսել, բայց սեպտեմբերի 27-ի դրամատրությունների ֆոնին այդպես էլ ամեն բան մնաց սառնարանում։ Արշակը որոշել է գնալ հենց առաջին կամավորական խմբի հետ, իրենց ղեկավարը կանխել է Արշակի մեկնել, իմանալով, որ շուտով որդին պետք է ծնվի, երրորդ զավակը։ Հետո նորից է աշխատանքից դուրդվություն խնդրել, կարող են Պրոշյանի դասակի հետ գնալ։ Ընկեր Դավիթը պատասխանել է, կարող ես չգնալ։ Ընկերները փորձել էին համոզել, որ սպասել գոնե որդու լույս աշխարհ գալուն, տեսնել նրան, հետո մեկնել, սակայն Արշակը պատասխանել է, Տիգրանն առանց ինձ էլ կծնվի։ Նույնիսկ չի լսել իր պաշտելի մորն ու կնոջ։ Արշակը հայրենիքը սիրում էր բոլորի անունից։ Խոսել ընտանիքի անդամների հետ հերթով։ Հոկտեմբերի 6-ին Վարանգաթաղի բարձունքում Արշակի արյունն էլ միախառնվեց հայրենի Սուրբ Փողին։ Արշակն անմահացավ, բարձունքն էլ հաջողվեց մաքրել թշնամուց։ Արշակ Մելիքյանի ավագ ընկերոջը Սիմոն Գաֆարյանին ուզում եք բարձրանալ դեմ։
սիրելի հարազատներ, սկավես մեր նահատակ ուղերոջ մասին իր հարազատները, որ խոսում են, չեն կարողանում խոսել, ոնց որ ասում գրալ ինք ազդերն է այլն, ամենակ իր մորդի վրա եսում։ Ես ուզում եմ էր երկրերեք պարանկատարան ընդանուր գյանքի մասին, ինչ արշակի կարուսված կասնեք։ Աշխարում ոյ մեկ երկրում, ոյ մեկ տեղ մարդ ծնվում է, ինչպես ծնվում է, ինչպես մահանում է։ Բայց մեր բարակային, հայության բարակային, եթե չենք ուզում մենք աշխարհաքաղաքացի դառնալ, այսինքն ամեն ծնող ինձաբար կուզե մեծացնել, լավ մարդ դարձնել, լավ ընտանիք կազմեն, լավ ծառայություն ունենան, երջանիկ դառնան, լավ պաշտոն ունենան, լավ փոխշահեն, բայց ինչ լեզու կխոսի, ինչ ընտանիք կգազմե, ծավակները հայ կդառնան, չեն դառնալ, կապ չունի, կարևորը իրենով չլա, գնամոլ չի դառնա կամ հաստատ խաղացող չլինի, կարևորը լավ ընտանիք կազմեն։ Այս բարակային դառնա աշխարհաքաղաքացի, իսկ հայության բարակային բացարձակ ասեցինք հերոյի, մենք իրավունք չունենք այդպես դառնալ, մենք իրավունք չունենք աշխարհաքաղաքացի դառնալու, մենք բարդավոր ենք մեր ազգի որպես հետնորդներ շարունակել հայ ազգը գոյատևելու համար։ Օրինակները մեկը արշակը և արշակի վեսներն են։ Եվ Հիսուս Քրիստոսի իր հայտնության աշխարհ մեզ որպես մարդոց հոգին մեծ լուսավորություն տվավ։ Լուսավորություն տվավ, որ մարդիկ հասկնան, որ կյանքը մոլիկյուլների կամ շրայլիկյուլների վրա հիմնված չէ, կյանքը ֆիզիկական այդ երջանկությունները չէ, իսկ իսկական կյանքը հոգևոր կյանքն է, մարդու հոգին պիտի երջանկանա։ Տեսնում ենք աշխարհում այսօր այդ միլիարդներ թիզողները, ահա տեսնում ես, որ լինում են COVID և դարբեր այսպես փաստը, այդ ոչ նույնիսկ դուրս ես գալիս, հանդագրում ես, ոչ զարդիդ ես կարողանում օգտագործել, ոչ քո այդ շրայլներ ներկայացնել, այսինքն ցուցամոլության մարդկային բանը տեսնում ես, որ ոչ մի արժեք չունի, այլ արժեքը միայն հոգևոր արժեք ունի։ Արշակ և արշակի վեսները իրենց մեջ մարմնավորված են երկուքը միասին։ Արշակը եղա ձերբերը, հոգևորական որպես այդ կյանքից, դպրոցից անցած և որպես դաշնակցական ազգակրական շարժումի մասնակցող այդ կաղապարը։ Դաշնակցական հիմքը, կաղապարախոսությունը հիմնված է հայ ազգի գոյատևման։ Եվ դաշնակցությունը գես եթե 50-50% եկեղեցին է, անկարելի է դաշնակցությունը եկեղեցից անշատվի, անկարելի է, հայոց լեզուն և եկեղեցին հիմք են դաշնակցում, հայությունը գոյատևելու համար մեր որնասույն են եկեղեցին, հայոց լեզուն և մեր ազգային կաղապարախոսությունը։ Այս երկուքը արշակի մեջ հիմնավորված է, դրա համար արշակը չի համբերես մյուս իր երրորդ գործին դեսնելու, այլ գնաց ընկերներում միանալու, միավորվելու, որովհետև իր մեջ կա այդ զոհաբերության այդ օրինակը կար մեջը, նախկիններից առաջ։ Հա երկը լսում ենք, ինչպես որ հիմա երկեցին, այս երկը 44 օրը պատերազմի երկ չէ, այսինքն 100-120 տարվա առաջվա երկերից եկած է, որովհետև պատմությունը ասում է, մեզ թուրքը գոտորելու է, հարևան չի դառնալ թուրքը մեզ, մինչև որ մենք զորավորենք, մենք հաղթանակ ունենանք ու մենք բարդացնենք խաղաղությունը, ոչ թե իրենք բարդացնեն խաղաղությունը։ Նույնիսկ եթե լինի այսպես ծեսով խաղաղություն, էլի մեզ գոտորելու է, սպիտակ չարտով սկսելով, դուներ վերցնելով, մեր մեջ մտնելով ու կամաց-կամաց մեզ, կամաց-կամաց ուտելով, այսպես ոչնչացնելով։ Եթե ժառանգում ամեն ինչ գետմանալու։ Արշակը, երբ որ երկրորդ վաշտով, երկրորդ վաշտը եկավ Մադավեսից, մենք հասանք լուլ ասած, բարանտաշը հասեր ենք այդպես մեծ չեն, Արշակը որպես երկրորդ ճակատի հետ եկած էր, բայց դժբախտաբար մենք չգրցանք հանդիպել, որովհետև իրենք հասեր էին, առաջին քիշերը քնեցին ու հաջորդ առավոտ արդեն իսկ բանակից լուր եկավ որպես ռազմետկայից, որ ոնց որ շարժում է կատարում, պետք է վեր բարձրացրի։ Արդեն երկրորդ վաշտը բոլորը մենք շարժվեցան, բարձրացան դերը, հոգնած անկույն և իր դասակի ինգեներից կան աստեղ, մեր հրամանատարներից կա, Բորիս է աստեղը և Հրաչ է աստեղը, ուրեմն
չսպասեցին ուշարժումին երան։ Եվ ինչպես սվեցավ, իրենց նահատակությամբ մարդագեր դպրգրեցավ, բահվեցավ այդ պարցունգը, որպեսի չի կարենան շարնակել, որը իսկավես անանգալ հարցակում էր, չսպասված և դրեքը դագավին հոս չեին կորել, թեր չեին թիրկավորված, չեին հասել նույնիս։ Թուլացել ենք, դգարացել ենք, մի քիչ հուսահատվել ենք, մենք չենք կարող ընդունել այս վիճակը, եթե նույնիսկ մենք դգթուլանք ընդունենք, Երապուլուրի դղեկը չեն ընդունելու մեզ, Երապուլուրի դղեկը չեն ներելու մեզ, Արշակև Արշակև ես դղեկը չեն ներելու մեզ, մենք ընդունելի չէ այսօրվա վիճակը, եկեղեցին Հայաստանի սույն է, հայ առաքելական եկեղեցին մեր սույնը հայության, եկեղեցին է, որ միավորում է ազգին, կարող է գուսակցությունները դարագարձիկ դառնան, բայց եկեղեցին իրենց միավորում է, եկեղեցին չփաթաթաթվես պետք չէ թուլացնել, անկարելի եկեղեցին հարվածել, մեկ, երկրորդ մեր ազգը, մեր բանակը, պետք է պետք կոյադևել, եւ մեր կոյադևում ունենում են միավորվելով, այս բիզնես միջից մի քանի գովեք շահելով, ճամփա փասելով, ոչ մի ազգի հույս չի գար, ես ավակա չեմ տեսնում, մենք ավակա այսպես չենք տեսնում, կարող է մի քիչ նյութական լավանալու, բայց դա ավակա չի, դա ժամանակավոր է, ինչ ենք թողնելու մենք մեր թոռներին, մենք ինչ ենք թողնելու մեր թոռներին, դեռ կա Հայաստան, նույն վիճակն է լինելու, այսպես գործանում են քանի 30-40 տարի վերջ, բացարձակապես մեզ համար ընդունելի չէ, ես ուզում եմ այսօր Արշակի հետ հիշել արցախյան պատերազմի սկսած Քելաշենից, Թաթուլից, բոլոր մեր նահատակ ընկերների, որ հենց այս ճամփով իրենք զոհեցին իրենց կյանքը, որպեսի Հայաստանի սահմանին չի մոտենա, Քելաշենից սկսած փորձեցին Սումգայիթի չարտից, հետո Քելաշեն պաշտպանությամբ մոտեցան և մնացել ես, խնդրում եմ ժողովուրդ, արթնացեք, ամուր մնացեք, ամեն օր հիշեք, որ մեր դղեկը Երապուլում, մեզ չեն ներելու, մեզ չեն ներելու, եթե մի կսպես շարմանին ես կյանքը կորենք, շնորհակալ եմ ձեզ։ Ուչեն աշխարհին հոգովիր ձիմորներին, մեղմացրեք ձեր հոգին, հղճացեք գերիներին, բախտնեք նենց զինվորին, կամակամ ազատություն, բայց այս դաժան մեծ կրվում, կամեր կազոգերություն, բախտնեք նենց զինվորին, կամակամ ազատություն, բայց այս դաժան մեծ կրվում, կամեր կազոգերություն, օգիր չջի փորձնում, թե ուզ դաժան մարդերում, օգով միշ մարդ է մնում, դուք Հայազգի զինվորներ, խիրճը հոգուց է սնվում, պարծիրները երկնքից, օգնության ձեռք է մեկնում, դուք Հայազգի զինվորներ, խիրճը հոգուց է սնվում, դաշնակցություն է գրից, օգնության ձեռք է մեկնում, կանանց երեխաներին, դուք երբեք մի փոշտանգեք, պատերազմի մեղքերը, նրանց տզին պատարտել, երեխան երեխայ է, անկախ իր ազգությունից, մայրամիշտ սրբություն է, թեկուզ ոչ ձեր հավատքից, երեխան երեխայ է, անկախ իր ազգությունից, սրբություն է, թե դուզ ոչ ձեր հավատքի։
տերկություն է, թերկուս ոչ ձեր ավատքի։ Դուստրևին, Անահիտին և Արաքսին, Նարշակի մայրը Տիկին Օփելյան ասել է, որ պապան արծիվ է դարձել և երկնքում է հիմա։ Երեխաներն անընդհատ երկնքին են նայում, այնտեղ փնտրելով ճախրող արծիվներին ու վարանգաթաղի արծիվ դարձած հորը։ Աղջիկները հաճախ են խոսում իրենց հոր հետ, պատմում և խոսում առաջվա նման։ Ընտանիքը ամեն ամիս Արշակի անունից օգնում է մի կարիքավոր ընտանիքի, չէ՞ որ Արշակը վստահաբար կաներ նույնը։ Արաքս, մենք քիչ ենք, սակայն մեզ հա են ասում, մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք արարատ ունենք, և որ այստեղ է փորձ իկ սվանում, երկինքը իր ճիշտ պատճենը հանում, պարզապես Դավիթն այստեղ է կղվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժարից վանք կերտել, քարիչ շինել ձուկ և թապչում կավից, ուսուցման համար աշակերտել, գեղեցկի, բարու, վսենի, լավի, մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեմ չանցած վերքերից տնքան, բայց նոր խնդությամբ ծրվալ ու ավջվել, գիտենք թշնամու կողը մխրճվել, ու բարեկամի դալդալ աջակից դուրս կան մեր արած լավության տակից, մեկի փոխարեն տաս մատուցելով հոգուտ արդարի և արեգակի, գիտենք կվյարկել մեր կյանքովն է, բայց թե կամելան մեր բովնիվ ամենք, մեր գիտենք մխալ և կրակ բարել, իսկ եթե պետք է խավարը ծրել, գիտենք մոխրանալ որպես վարկերոն, և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ են հարգելով, մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայն ասում, և ինչու պիտի չպատանանք, կանք պիտի լինենք ու դեն շատանանք։ Արշակ Մելիքյանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է արիության համար մեդալով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով արժանացել է մարտական ծառայության մեդալի։ Պարգևները ստացել են Արշակի ավագ դուստրը Անահիտը և Արշակի եղբայրը Հարությունը։ Գետ մեր ազգը դուրացա, բանգարի
Պետրոս Լևոնդյանն է, և Արշակն էլ անմահացավ նույն նպատակի համար։